Փարեվցեզ, Արեմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրեր ու հերթական թողարկումն է այսօր եթերով։ 4 բալ ուշնությամբ երկրաշարժ Վանի տարածքին։ Հայաստանի արտաքին գործոստնախարարը Լոնդոնի մեջ հանդիպ բերե Մեծ Բրիտանիո պետնախարարին հետ։ 2020 թվականի նախալքալակի մեջ կվերանորոգվի 17 դպրոց։ Պուտինն ու Մակրոնը գոչերեր են հարկելու սուրյական ինքնիշխանություն ու անոր տարածքային ամբողջականությունը։ Տրամփը պատրաստ է անհրաժեշտության բարակային ռազմական ուժ գիրառելու Թուրքիոթե։ Էրդողանը խոստաց էր վերսկսիլ գործողությունը, եթե նշանակված 120 ժամի մեջ քյուրդերը չլքեն անվտանգության կոդին։ Ռոմանական հեռուստատեսությունը Հայաստանի մասին պատմող ֆիլմ պատրաստել է։ 4 բալ ուշնությամբ երկրաշարժ դեղի ունեցել Վանի տարածքին։ Կանդիլի Աստղաթի դարանը ու բնական աղետներու եւ արդագարգ իրավիճակներու դնորինությունը երկրաշարժի ուշնությունը կնահատել են 4 բալ։ Փողազիջի համալսարանի Կանդիլի Աստղաթի դարանը ու երկրաշարժներու ուսումնասիրության ինստիտուտը հայտնել են, որ երկրաշարժի բարձրագետը գտնվի Մուրադ Եկավարի Բալաքլեշերչանին։ Ըստ բնական աղետներու եւ արդագարգ իրավիճակներու դնորենության, երկրաշարժը դեղի ունեցել է երկրի մագերեսեն 9.4 կիլոմետր խորության վրա, իսկ ըստ Կանդիլի Աստղաթի դարանի 7.3 կիլոմետր խորության վրա։ Հայաստանի Հանրապետության արտգործնախարար Զոհրաբ Մնացականյանի 3 Լոնդոնի մեջ Միացյալ Թագավորության, Եվրոպայի եւ Ամերիկայի հարցերով նորանշանակ պետնախարար Քրիստոֆեր Բինչերի հետ հանդիպման ժամանակ հայտարարել է, որ արգայ են բոլոր նախաթրյալները հայ-բրիտանական հարաբերությունները որակապես նոր մակարդակի բարձրացնելու եւ երկկողմ փոխգործակցությունը առավել ընդլայնելու համար։ Հայաստանի արտգործնախարարության լրատվության եւ հանրային դիվանագիտության վարչության հաղորդակցության համաձայն երկուստե կարևոր վեր է բոլոր մակարդակներու վրա գործուն երկխոսության հետագա ձավալումը դարբեր ոլորտները ներս երկկողմ համագործակցության ներուժի լիարժեք օգտագործման ուղղությամբ։ Որպես ծիրախային ուղություններ գոմերը նշեր են ԴԴ բարձր տեխնոլոգիաներու ստեղծագործ կրթության, սփոսաշրջության եւ այլ ոլորտները եւ կարեւորել նշյալ բնակավարներու մեջ փորձի փոխանակման ուղղված ծրագիրները։ Լեռնային Ղարաբաղի հիմնախնդիրի խաղաղարկավորման գործընթացի գդրվածքով Զոհրաբ Մնացականյանը կարեւորել է ժողովուրդներուն խաղաղության նախապատրաստելու ուղությամբ քայլերու ցերնարգումը։ Ջավախքի ախալքալակի քաղաքապետարանը արդեն հայտարարել է Շրջանի 17 դպրոցներու վերանորոգման նախագի ձեռու նախապատրաստման մրցույթներ։ Ըստ ծրագիրին կվերանորոգվին դպրոցներու սանհանգույցները, դանիքները, կգառուցվին թե կհարթակներ այն դպրոցներու մեջ, որտեղ անոնք կբացակային եւ կկատարվի հարթարանքային վերանորոգում։ 17 դպրոցներու վերանորոգման նախագի ձեռը կազմելու համար քաղաքապետարանը հայտարարել է 5 մրցույթ։ Մրցույթներու մասնակցելու հայդերը ընդունելու գործընթացը կշարունակվի։ Ռուսաստանի Դաշնության եւ Ֆրանսայի նախագահներ Վլադիմիր Պուտին ու Էմանուել Մակրոնը գոչերեր են հարկելու սուրյու ինքնիշխանություն ու անոր տարածքային ամբողջականությունը, ասոր մասին հաղորդվեր է Կրեմլինի մամուլի ծառայությունեն։ Երկու երկրներու ղեկավարները հերախոսազրույց ունեցել են, զրույցը նախաձեռնել է ֆրանսական կողմը։ Նախագահները քննարկել են իրավիճակը Սուրյո հյուսիսարևելքին, ուր Թուրքիան գործողություն իրականացնե քյուրդերու թեմ։ Երկու ղեկավարները կարծիք հայտնել են, որ հակամարտող բոլոր կողմերը պետք է հարկեն սուրյական պետության ինքնիշխանությունը ու անոր տարածքային ամբողջականությունը սվաձե զեկույցով։ Ամերիկա Միացյալ Նահանգներու նախագահ Դոնալդ Թրամփը խնդիրներու ուժային լուծման գոմնագից չէ, բայց անհրաժեշտության բարակային պատրաստ կլինի ռազմական ուժ գիրառելու Թուրքիոթեմ՝ ի պատասխան Սուրյո մեջ անոր գործողություններուն։ Այսօր մասին հայտարարել է Միացյալ Նահանգներու Բեթ դեպարտամենտի ղեկավար Մայքլ Բոմբեյոն. «Մենք խաղաղությունը կնախընտրենք պատերազմեն, բայց եթե մեզ մեջ բահանջվին գործողություններ կամ նույնիսկ ռազմական գործողություններ, ապա դուք պետք է հասկանաք, որ նախագահ Թրամփը Ադոնս Լիովին պատրաստ է», ասել է Բոմբեյոն CNBC-ին տված իր հարցազրույցին։ Ընդմին հերուստալիքը գոբարձապանե, որ պետք է դուղարը գխոսեր ուղագի Թուրքիո թեմ գործողություններու մասին։ Թուրքիա նախագահ Ռեջեփ Թայյիփ Էրդողանը հայտնել է Սուրյո հյուսիսին ռազմական գործողությունը վերսկսելու պայմանը։ Այսօր մասին կդեղեկացնե թրքական NTV հերուստալիքի գայքը։ «Մենք շատ կարևոր քայլ ենք այս գործողությունով ապահովելով մեր երկրի անվտանգությունը ու Սուրյո տարածքային ամբողջականությունը»։ Ամերիկա Միացյալ Նահանգներու հետ 5 շաբթի օրվա մեր համաձայնությունը մեր դիվանագիտական հաջողության արդացոլանքն է։ Ես կգրկնեմ, Ամերիկա Միացյալ Նահանգներու հետ համաձայնությամբ մեր հայտարարած անվտանգության կոդին պետք է մակրվի 120 ժամվա ընթացքին, եւ այդ ժամանակը սկսեր է 5 շաբթի երեկոյան սերեան։ Այս տարածքին ահապեգիչներու դուրս չգալու բարակային մենք կշարունակենք գործողությունը», ասել է Էրդողանը։ Հիշեցնենք, որ հոկտեմբերի 9-ին Թուրքիան հայտարարել է Սուրյո տարածքին ռազմական գործողության մեկնարկին մասին, որուն նպատակը տարածքը ԿԱԳ-ի ահապեգիչներեն մակրելն է, այնտեղ անվտանգության կոդի ստեղծելն ու 3-4 միլիոն սուրյացի փախստականները այնտեղ բնակեցնելն է։
Հոկտեմբերի 26-ին ժամը 12:30-ին Ռոման Յոհան Ռայն TVR 2 հեռուստադեսության, իսկ 18:00-ին TVR HD եթերով գցուցադրվի Capcom Pass ծրագրի Հայաստանի մասին պատմող վավերագրական ֆիլմաշարի 5-րդ ֆիլմը։ Իսկ մինչ այդ ռոմանական գայքեն հրապարակերեն Հայաստանի մասին պատմող հոդվածն ու լուսանկարները։ Ով ճիշտ ճանապարհով գերտա չի մոլորվիր, հայկական ասացվածքը կհնչեցնե հեղինակը։ Capcom Pass ծրագրի նկարահանող խումբը եղել է հայաստանյան այնպիսի բնակավայրերու մեջ, ուր համատեղված են քյուղական ու ավանդական կյանքը, նկարագրել է լավաշ տխելու ժամանակ կատարած շարժումներն ու գործողությունները, նկատել է, որ այն կխորհրդանշե մարդկանց ստեղծագործ ուժը։ Անոնք այցելել են Արագածոտնի մարզի Փյուրական քյուղ, Վիկտոր Համբարձումյանի անվան Աստղաթի դարան, Սևանա լիճ, Սևանա վանք, ապա մեկներեն Դավուշ, ինչպես և Դիլիջան։ Այսօրվա համար նախադեսած էին կայսկանը։ Հաջորդին թեզի կներկայացնենք Քոհար Հովանիսյանի կատարողությամբ հին օրերու երգը ստեղծագործությունը։ Հավաքյան ողջական դարբերակը ներկայացված է Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստադեսության Բաշխոնական Գայքեչեն։ Մնացեք հաղորդությամբ։